Վերջնագիծն է հատում եւս մեկ ճանապարհաշինական ծրագիր։ Սևան համայնքի կողմից ներկայացված եւ 2025 թվականին հաստատված Սևան համայնքի Իսահակյան, Սայաթնովա, Աբովյան, էներգետիկների, Կարմիր բանակի, Սպանդարյան, Օրբելի, Սյունյաց, Ռուսական, Գեղամա, Աշոտ Երկաթ, Կոմիտաս, Բաբաջանյան, Ելենովկա, Բարեկամության, Խաղաղության, Հովհաննես Շիրազ փողոցների հիմնանորոգում եւ Սևան համայնքի Գագարին բնակավայրի Շիրազ փողոցի ասֆալտապատման աշխատանքներ ծրագրի երկրորդ ենթափուլի Սևան համայնքի Աշոտ Երկաթ, Կոմիտաս, Բաբաջանյան, Ելենովկա, Բարեկամության, Խաղաղության հիմնանորոգում շինարարական աշխատանքները մեկնարկեցին ամիսներ առաջ։ Քաղաքի կենտրոնական եւ բանուկ հատվածներից մինչեւ երկրորդային փողոցներ ներառվել էին ենթածրագրի իրականացման աշխատանքներում։ Ամիսներ անց արձանագրում ենք, որ քաղաքի եւս 6 փողոց դարձել է բարեկարգ, անվտանգ ու ներկայանալի։ Ենթածրագրով նախատեսված աշխատանքները մեկնարկեցին Խաղաղության փողոցից, որտեղ ասֆալտապատմանը զուգահեռ կատարվեցին նաև կենսունակությունը կորցրած ծառերի փոխարինում նորերով։ Խաղաղության փողոցի ասֆալտապատման աշխատանքները ներառել են 712 գծամետր տարածք։ Ենթածրագրի պայմանագրային արժեքը 153 միլիոն 255 հազար 560 դրամ է։ Հիմնանորոգման հաջորդ հասցեն Կոմիտաս փողոցն էր, որը ներառել է 220 գծամետր տարածք։ Ենթածրագրի պայմանագրային արժեքը 29 միլիոն 484 հազար 590 դրամ է։ Բաբաջանյան փողոցի հիմնանորոգման աշխատանքները ներառել են 440 գծամետր տարածք։ Ենթածրագրի պայմանագրի արժեքը 72 միլիոն 831 հազար 180 դրամ է։ 660 գծամետր տարածք ընդգրկող Ելենովկա, Բարեկամություն, Աշոտ Երկաթ փողոցներում իրականացված ասֆալտապատման աշխատանքներն ընդգրկել են 660 գծամետր տարածք։ Ելենովկա փողոցի հիմնանորոգման համար հատկացվել է 53 միլիոն 572 հազար 700 դրամ, Բարեկամություն փողոցի հիմնանորոգման համար 66 միլիոն 592 հազար 620 դրամ, Աշոտ Երկաթ փողոցի հիմնանորոգման համար 111 միլիոն 312 հազար 680 դրամ։ Ենթածրագիրն իրականացվել է կառավարություն համայնք հիսնական տոկոս համաֆինանսավորմամբ։ Շինաշխատանքների կապալառու կազմակերպությունը Ճանշին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն է։ Ճանապարհաշինական ծրագիրն ամբողջանում է փողոցների գծանշման աշխատանքների իրականացմամբ, որոնք արդեն մեկնարկել են։ Արդյունքում քաղաքի եւս 6 փողոցի հիմնանորոգմամբ լրացվում է բարեկարգ եւ ներկայանալի փողոցների շարքը։